Բարի երեկո, եթերում է հեռանկարը։ Անցած տարի հոկտեմբերին Երևանում բացվեց ԱԻՊ կրթական համալիրի առաջին բաղադրիչը, ԱԻՊ ավագ դպրոցը։ Հաջորդ քայլը նույն ավանում սրբոց թարգմանչած եկեղեցու շինարարությունն է, որը ճարտարապետական հայեցակարգ պետք է ունենա, և այդ հայեցակարգը պետք է որոշվի բաց մրցույթի միջոցով։ Եվ այդ մրցույթի մեկնարկը տրվեց այսօր։ Մրցույթը իրականացվելու է օնլայն ռեժիմով։ Ժյուրին միջազգային է, այնտեղ մտնում են գեղանկարիչներ, ճարտարապետներ, քանդակագործներ և բարեգործներ։ Մրցույթի աշխատանքը կներկայացվեն այդ աշխատանքները ապրիլի 20-ից 22-ը, իսկ ժյուրիի գնահատմամբ լավագույն աշխատանքները կստանան մրցանակներ 300 000 դրամից մինչև 1 միլիոն 200 000 դրամ արժողությամբ։ Այսօր իմ զրուցակիցն է Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը, ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ։ Շնորհակալություն, որ համաձայնել եք մասնակցել մեր այսօրվա հաղորդմանը։ Այդ նախագիծը հայտնի չինահայ Դավիթ Յանի հիմնադրած դպրոցն է, հա, որի մասին իդեպ Շանթը պատմել է իր աշխարհի հայր այս հաղորդաշարում։ Այո, խոսքը դրա մասին է, Յան Դավիթը, որին անվանում ենք ամենակարճ հայկական ազգանուն ունեցող հայը, մեր հիմնադիրներից է։ Այս ծրագիրը հիմնադրվել է 8 հոգու կողմից, և այդ հիմնադիր ժողովը եղել է մոտ 6 տարի առաջ հենց Յան Դավիթի բնակարանում, և նա այս ծրագրի կարևորագույն սյուներից մեկն է։ Բայց այս ծրագիրը խիստ անձնավորված ծրագիր չէ, այստեղ մասնակցում են բազմաթիվ մարդիկ, այդ փոքրիկ նախաձեռնությանը 8 հոգու միացել են շատ-շատեր, և այսօր մեր աջակիցների թիվը, ովքեր մասնակցում են այս ծրագրին, անցնում է 100-ից։ Հայաստանցիներ կան, թե՞։ Հայաստանցիներ, այո, կան, բազմաթիվ հայաստանյան կազմակերպություններ և անհատներ, ովքեր արժևորում են կրթությամբ վերափոխվելու այդ գաղափարը, և մեր ազգի ապագան կապում են կրթության հետ։ Ինչ է նշանակում կրթությամբ բարեփոխվել, ասես։ Վերափոխվել, ես ասացի։ Դե վերափոխվել թող լինի։ Մարդկային կյանքը համաձայն հոգևոր պատկերացումների անընդհատ վերափոխման մի գործընթաց է, կամ այսպես վերընթաց։ Եվ դրա համար մարդու վերափոխումը կարևորագույն իրողություն է հոգևոր ընդհանրապես գիտակցության մեջ, և կրթության իմաստը հենց ոչ այլ ինչ է, եթե ոչ մարդկային կյանքի պայծառակերպումը, բարեփոխումը, վերափոխումը և մղումը դեպի լավագույնը։ Իսկ այդ օնլայն ռեժիմով այդ թափանցիկությունը, բացությունը, դա նրա համար է, որ ատկատ փոշվոք չվերցնի, ատկատ գիտեք, չէ՞, ինչ է։ Ծանոթ եզր է մեր հայկական իրականության մեջ, ոչ, դրա համար չէ, կարծում եմ, որ մենք բավականին լավ և ամուր անուն ենք, բարի անուն ենք այս տարիների ընթացքում Հայաստանում վաստակել, ասենք սկսած կենգուրու մրցույթից, որին 40 000 երեխա է մասնակցում, համենայնդեպես 6 տարվա ընթացքում որևէ մեկի մտքով չի անցել մեզ ինչ-որ կոռուպցիոն գործունեության մեջ մեղադրել։ Խնդիրը ամենևին էլ այդ կոռուպցիայի դեմ պայքարը չէր, այլ հնարավորինս շատ ներգրավել ստեղծագործողների։ Գիտեք, որովհետև հիմա շատ հաճախ ինչ-որ մի տեղ, ինչ-որ մեկը եկեղեցի է կառուցում, ինչ-որ մի բարերար, ինչ-որ մի ճարտարապետ է ընտրվում և այլն, և հասարակությունը չի տեսնում այդ ընտրության գործընթացները, իր մասնակցությունը չունի, կարծեք իր կարծիքը չունի, երիտասարդ ստեղծագործողները դուրս են մնում։ Մենք ուզում ենք նաև հասկանալ և տեսնել, թե ինչպես է հայ ճարտարապետական միտքը աշխատում, ինչ հետաքրքիր դրսևորումներ կամ պատմության հետ կապը ինչ է։ Անպայման հայ պիտի լինի ճարտարապետը։ Ոչ անպայման, կարող է նաև օտար լինել, բայց մենք ենթադրում ենք իհարկե, որ այս մրցույթին կմասնակցեն հիմնականում հայեր։ Ուզում ենք առավել լայն համատեքստում այս ամենը տեսնել, իհարկե մենք շատ հարգում ենք մեր վաստակավոր ճարտարապետներին և այլն, բայց նաև կուզենանք երիտասարդներ, ինչու չէ նաև ուսանողներ, ակնկալում ենք շատ աշխատանքներ և ակնկալում ենք գեղեցիկ ցուցահանդես ունենալ արդյունքում։ Ես փոքրինչ շեղվելով թեմայից ուզում եմ ձեզ ուրիշ հարց տալ։ Ենթադրենք, ես ապրել եմ ինչ-որ մի գյուղում հայաստանյան, գնացել եմ Մոսկվա, հարստացել եմ, հետո մեկ-մեկ գալիս եմ իմ հարազատ գյուղը և իմ
Hama gyugatsineri arach lav yerevalu hamar yekeghetsi em karutsum. Im tashakov, im patkeratsumnerov. Da lav e te vat e. Գիտեք, ես ընդհանրապես չեմ մեղադրի որևէ մեկի, որի մոտ եկեղեցի կառուցելու ցանկություն է առաջացել։ Չեմ կարծում, որ դա պատահական է ընդհանրապես տեղի ունենում, այդ միտքը մարդու մեջ պատահական է ծառասիրությունը, ցուցամոլությունը, չի կարող։ Գիտեք, Աստված նաև կարողանում է այդ փառասիրությունն ու ցուցամոլությունն էլ ուղղորդել։ Աշխարհի շատ թագավորների սրտեր է Աստված ուղղորդում, այնպես որ մարդը կարող է իր փառասիրությունը բավարարելու համար անել, բայց Աստված կարող է իր գործի համար դա ծառայեցնել։ Այնպես որ չեմ ուզում որևէ մեկին քննադատել կամ որևէ մեկին հնովել։ Ուզում է որևէ մեկը, եթե իր հայրենիքում ուզում է որևէ բան անել, դա միանշանակ ողջունելի է։ Գալով IB եկեղեցուն, հա, այսինքն ինչ է նշանակում կրթական ավան եւ ինչ դեր պետք է այստեղ ունենա եկեղեցու շինարարություն։ Նախ մեր կրթական ավանը իր մեջ ներառելու է կարևորագույն, այսպես կրթական, հասարակական ինստիտուտներ, որոնց գործունեությունն է հենց մարդկային կյանքի այդ պայծառակերպումը, վերափոխումը եւ նորոգումը։ Դպրոց, եկեղեցի, մշակութային կենտրոն, թանգարան, մեդիա արվեստների կենտրոն, գեղեցիկ այգիներով դրա master planning-ը անում է հիմա Harvard-ի համալսարանը եւ շատ կարեւոր է, որ այսպիսի նշանակալից այսպես կրթական հաստատություն այսօր զբաղված է Հայաստանում կրթական միջավայր նախագծելով, եւ դպրոցը եւ եկեղեցին հիմնասյուներն են այդ կրթական ավանի։ Դարեր շարունակ հայկական դպրոցը եւ հայ եկեղեցին եղել են կողքողքի, ապահովելով մարդու ճանաչողական եւ բարոյական արժեքային այս միասնությունը, հայ մարդու, եւ եղել են մեր ինքնության առանցքը։ Դարեր շարունակ պետականություն չունենալով մեր դպրոցի եւ եկեղեցու շնորհիվ մենք կարողացել ենք գոյատևել եւ պահպանել մեր ինքնությունը։ Մենք ուզում ենք վերականգնել այդ խզված իրականությունը, ցույց տալ դրանց միասնությունը, թեպետ դպրոցը ինքը կրոնական դպրոց չէ, ինքը աշխարհիկ դպրոց է, բայց մեզ համար շատ կարևոր են հոգևոր արժեքները, պատմության վկայությունը, պատմության կենթանի շունչը այնտեղ։ Մեզ համար մենք կուզենայինք, որ պատմությունը չլիներ ինչ-որ գրքերում գրված մի իրողություն, այլ լիներ կենթանի ներկայություն այնտեղ, ոչ էլ ապագան լիներ այսպես թղթի վրա ձևակերպված ծրագրեր, այլ ինչ-որ արարելու պատրաստակամություն։ Ուզում ենք այդպիսի մի միջավայր ստեղծել։ Բայց ժամանակակից շունչը նույնպես կա, մեդիա արվեստներ ասացիք, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է կինո, դա նշանակում է թատրոն, դա նշանակում է կոմպյուտերային աուդիո-վիզուալ արվեստներ, այդպիսի մի նաև տեղ ենք մենք ունենալու, որտեղ երեխաները ունենալու են իրական ստեղծագործելու հնարավորություն կինոդահլիճով, թատրոնով եւ այլ հնարավորություններով, ստուդիաներով։ Համացանցը, ինտերնետը, չգիտեմ, այդ սոցիալական ցանցերը, կայքերը չեն համարվում ինչ-որ սխալ սատանայական բաներ։ Չգիտեք, Քավլիցի, հիմա ամեն ինչն էլ կարող ես վերածել սատանայության, ուտելիքը կարող ես վերածել որ գրամոլության առարկայի, քնելով կարող ես ծուլանալ կամ հանգստանալ, ամեն ինչից էլ կարելի է եւ սատանայություն եւ բարի բան ստանալ։ Այդպես են խոսում, ես այդպես չեմ մտածում իհարկե։ Չէ, դա գիտեք, այսպես շատ թեթևամիտ կարծիք է համացանցի մասին այդպիսի բան մտածելը, որտեղ այսօր դա մարդուն տալիս է շատ լայն հնարավորություն։ Օրինակ, ինչ ենք մենք անում հիմա։ Մեր դպրոցը, այսպես տեխնոլոգիապես գերհագեցած մի միջավայր է։ Միայն առաջին կորպուսում 25 կիլոմետր, այսպես դատա, այսպես մալուխ է պատտվում պատերի միջով։ Պատերն են ինտերակտիվ, գրատախտակները, դասընթացները բոլորը տեսագրվում են, դրվում են սերվերների վրա, եւ այդ ամեն ինչը բաց է, մենք ուզում ենք բացել այդ ամենը, այդ որակյալ բովանդակությունը մեր ամբողջ դպրոցական համակարգի համար, որպեսզի հեռավոր գյուղերի երեխաներն էլ կարողանան օգտվել եւ կարողանանք ինչ-որ ձևով նրանց կրթության գործընթացին նպաստել նույնպես։ Այնպես որ համացանցի միջոցով նաեւ կարող ես այսպիսի բաներ անել, այսինքն մարդուց է կախված ինչով է նա զբաղվում։ Այդ ճիշտ է խոսել մարդու արժեքների մասին։ Եթե արժեքները սխալ են, դու համացանցում չէ, ամեն տեղ էլ պիտի քեզ համար ստեղծես մի մեղքի կամ հանցանքի մի աղբյուր, բայց եթե ճիշտ արժեքներ դու ունես, դու ամեն ինչ օգտագործելու ես ստեղծագործելու եւ արարման համար։ Շնորհակալություն։ Իսկ թե ինչու հին խորհրդային դպրոցը փոխարինվեց 25 կիլոմետրանոց մալուխներով օժտված դպրոցով, մենք կխոսենք գովազդային ընդմիջումից հետո։
Եթերում է հեռանկարը, մենք զրուցում ենք կրթական խնդիրների շուրջ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանի հետ։ Տեր հայր, դասական իմաստով դա կլինի եկեղեցի, սովորական մեր հասկացած եկեղեցին, թե դա կպարունակի այդ կառուցվելի եկեղեցին նաև ինչ-որ կրթական բաղադրիչ։ Նախ եկեղեցին կոչվում է սրբոց թարգմանչած եկեղեցի, և մենք ուզում ենք, որ մեր քաղաքում բարձրանա այդ յուրահատուկ սիմվոլիզմ, այդ սրբոց թարգմանչած գործի խորհուրդը մենք կարողանանք եկեղեցական մեր ճարտարապետության մեջ արտացոլել։ Եթե նաև գնահատման չափանիշներից, ապա կարևորագույն չափանիշներից մեկը հենց այս է, ցույց տալ այդ սիմվոլիզմը ճարտարապետական լուծումներում, մարմնավորել դա։ Սա կարևոր է, քանի որ ինքը կրթական ավանում է կառուցվելու։ Ես կարծում եմ, որ սկսած գույնից, վերջացրած ճարտարապետական լուծումներով, ինքը պետք է ունենա յուրահատկություն, առանձնահատկություն։ Եվ կուզենայի մի փոքր անդրադառնալ սրբոց թարգմանչած խորհուրդին։ 5-րդ դարում նրանց ջանքերի շնորհիվ, դա իհարկե մենք գիտենք, որ ստեղծվել է գիր, գրականություն, երաժշտություն եւ այլն, այսինքն մի ֆանտաստիկ գործունեություն են նրանք ծավալել, հետո դարերով սա շարունակվել է դառնալով մեր ինքնության առանցքը։ Բայց հոգեվոր գրականության մեջ ընդհանրապես թարգմանիչը նա է, ով երկնայինը կարողանում է երկրավոր իրականության մեջ արտահայտել, ով հաղորդ է աստվածային սկզբունքներին եւ դա կարողանում է մարդկայինորեն հայտածել։ Բայց թարգմանություն լայն իմաստ, ոչ թե լեզվից լեզու, ոչ թե լեզվից լեզու, ինքը շատ կարևոր, մենք միակ ազգն ենք, որ ունենք սրբոց թարգմանչաստուն եւ սակրալիզացրել ենք այս թարգմանության խորհուրդը։ Մյուս կողմից մեր սուրբ թարգմանիչները մեզ դարձրեցին հաղորդակից ազգ, այսինքն համամարտկային լավագույն ձեռքբերումները նրանք արտահայտեցին հայերենով, եւ մենք դարձանք իսկապես հաղորդակցված մարդկության ամենակարևոր ձեռքբերումներին, եւ սա դարերով է շարունակվել։ Ես կարծում եմ, սա կարևոր հանգամանք է բոլոր նրանց համար, ովքեր ազգայինը շատ նեղ, այսպես ասած, կոնտեքստով են դիտարկում, եւ մտածում եմ, որ մենք միայն մեզանով պարփակվելով կարող ենք ինչ-որ հարցեր լուծել։ Ուրեմն նրանց արած գործը հայերենի իմաստն է ունեցել, եւ շատ կարեւոր է, որ այդ ճարտարապետությունն էլ այդ հաղորդակցությունը նաեւ աշխարհի հետ արտացոլի, իհարկե պահպանելով իր ավանդական ճարտարապետական այդ հիմնական գծերը։ Մենք հաղորդակցվել ենք նաեւ համաշխարհային կրթական խնդիրներին, եւ տեսեք, կա արդեն սկզբնական, նախնական դպրոց, հա, եւ կա ավագ դպրոց, կա բակալավրիատ, մագիստրատուրա եւ այլն, այսինքն մենք կարծես թե կարուսվածքի առումով ընդօրինակել ենք այն, ինչ որ ընդունված է քաղաքակիրթ աշխարհում, բայց ես առայժմ չեմ տեսնում, որ այս դպրոցը իր բովանդակությամբ մեծ առումով, ոչ թե ձեր համալիրն եմ վերցնում, այլ ընդհանրապես այս դպրոցը, այս բուհը բովանդակային առումով տարբերվում է նախկին խորթային բուհից, որը ուներ 5 տարի, եւ նախկին խորթային դպրոցից, որը ուներ 10 տարի տևողություն։ Ճիշտ եք ասում, որ շատ փոփոխություններ կատարվել են մեխանիկորեն, եւ ժամանակ է պետք, որ դրանք իրական ձև եւ բովանդակություն ստանան։ Ինչ վերաբերում է մեր կրթահամալիրին, ես մի փոքր պատմեմ առանց փնովելու որևէ մեկին։ Պետք է ասեմ, որ այնտեղ դասավանդվում է 52 առարկա, դա շատ մեծ ծավալ է, ընտրովի ավակ դպրոցում, ընտրովի առարկաներով եւ նաեւ հիմնական առարկաների ստանդարտ եւ խորացված մակարդակներով։ Աշակերտը ինքը ընտրություն է անում եւ որոշակի կրեդիտային համակարգով պետք է համապատասխան կրեդիտներ հավաքի։ Մենք չենք օգտագործում տեղական ոչ մի դասագիրք, բոլոր դասագրքերը ընտրված են համաշխարհային լավագույն դասագրքերը, ծաղկակաղ են արված, 6 տարի աշխատել ենք դրա վրա, թարգմանել ենք հայերեն, այսինքն փորձել ենք մեր համեստ ճիկերով անել այն, ինչ որ մեր հայրերը կանեին այսօր, սուրբ թարգմանիչները, համաշխարհային լավագույն բովանդակությունը արտահայտել մեր մայրենի լեզվով, ստեղծել հայալեզու մրցունակ բովանդակություն, դրանով ենք զբաղված եղել 6 տարի, եւ այսօր այդ ամենը դասավանդվում է այս ավագ դպրոցում, եւ նաեւ մենք սերտ համագործակցության մեջ ենք մեր կրթության նախարարության հետ, եւ նախարարությունը ջանք չի խնայում, որպեսզի այդ դասագրքերը նաեւ հայտնվեն
մնացած բոլոր ավակ դպրոցներում հնարավորություն ընձեռնվի ավակ դպրոցների ուսուցիչներին գալու վերապատրաստվելու այդ դպրոցում, մենք նաև որակավորված ենք որպես վերապատրաստման կենտրոն, որպեսզի կարողանանք մենք նաև ունենալ համակարգային ազդեցություն։ Բնական է, որ մի դպրոցով խնդիրը չի լուծվի, գլոբալ կրթության խնդիրը չի լուծվի։ Դրա համար մենք գնում ենք այսպիսի քայլերի։ 52 առարկա։ Երեխաները շատ չեն տանջվում, շատ բերչ եք դնում, նրանք խաղալու, վազելու, չգիտեմ, այլ հնարավորություններ ունեն այդքան սովորելով։ Բնականաբար բոլորը 52 առարկա չեն անցնում, իրենք պիտի ընտրություն կատարեն, դրանց մեծ մասը արվեստներ են եւ այլն, երեխան որոշակի առարկաներ է ընտրում ըստ իր նախասիրությունների, ինքը պետք է ապահովի որոշակի կրեդիտային ուրեմն ծավալ։ Բայց ճիշտ նկատեցիք ձեր դիտողությունը, մենք շատ ենք տանջում երեխաներին, հիշում եմ առաջի օրերին, երբ ծնողները սարսափած եկան եւ ասացին, «Էս ինչ եք անում մեր երեխաների հետ, նրանք քունը կորցրել են, գիշերները չեն քնում»։ Ես հարցրեցի, որ իսկ հաճույքով չեն քնում, թե տհաճությամբ։ Ասացին հաճույքով, ասացին ոչ մի բան մի արեք, թող այդպես էլ շարունակվի, որտեղ ժամանակին մենք էլ ենք մեր քունը կորցրած սովորում։ Այդ առումով ես ուզում եմ ասել, որ գիտեք, կրթությունը մի քանի գիտելիք ավել կամ պակաս տալու մեջ չի, թեպետ դուք հիմա պատկերացնում եք գիտելիքի ծավալը ինչքան է մեծացել, այսօր ցանկացած կենսաբանության դու դասագիր գրի, վաղը հնացած է այդ դասագիրքը, եւ դու պետք է կարողանաս համընթաց կերպով այդ ամեն ինչի հետևից շարժվել, բայց շատ կարևոր է, ես կարծում եմ, կրթության գլխավոր խնդիրը երեխայի սրտում կրակ վառելն է, եւ ոչ թե եղած կրակի վրա ջուր լցնելը։ Եվ այդ կարող են անել միայն մարդիկ, ովքեր ունեն կոչում, ովքեր ունեն պայծառություն, լույս իրենց մեջ տաղանդավոր մարդիկ։ Տեսեք, ասենք դարասկզբին մենք ունեինք Գևորգյան Ճեմարան, այդ մի Գևորգյան Ճեմարանը արտադրում էր երևի ավելի շատ աստղ, քան մեր բոլոր դպրոցները միասին վերցրած։ Ինչու, որտեվ այնտեղ դաս էին տալիս Աճարյան, Մանանդյան, մեծեր, բավականեր նրանց հետ մեկ զրույցը եւ արդեն մարդը պետք է քունը կորցներ եւ ամբողջ օրը տրվեր քաղաքում։ Հիմա որտեղ է Աճարյան, Մանանդյան ճարենք, հա։ Հավատացեք, որ այսօր հայ ժողովուրդը ունի շատ մեծ պոտենցիալ, աշխարհով մեկ սփռված։ Պարզապես այդ մարդկանց որևէ մեկը չի հրավիրում դպրոց։ Տեսեք, մենք կոչ արեցինք, իսկապես որակյալ առաջարկ արեցինք, եւ այսօր մեր դպրոցում դասավանդում են մասնագետներ ոչ միայն Հայաստանից, այլ նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Անգլիայից, Շվեդիայից, տարբեր տեղերից եկան եւ միացան մեր կոչին, եւ մենք տեսնում ենք, որ մենք ունենք հզոր պոտենցիալ, բայց ցավոք սրտի դա դեպի կրթություն չի ուղղորդվում։ Մենք բառից բուն իմաստով կարիք ունենք ինվենտարիզացնելու, թե մենք ինչ ունենք, եւ ջանք չխնայելու, ես դա իմ բացման խոսքում եմ ասել նախագահի ներկայությամբ, ջանք չխնայենք, որպեսի պայծառ մարդկանց բերենք դպրոց, որպեսի նրանք այդ կրակը մեր երեխաների սրտում վառեն։ Վճարովի է ձեր ուսուցումը, եւ ես լսել եմ ֆանտաստիկ գումարներ են, այդպես է։ Ես չէի էլ կասկածում, որ այդ հարցը պիտի տաք, որտեվ այդ հարցը շատ հաճախ է տրվում։ Ես ասեմ, որ այբում սովորելը որևէ կապ չունի դրամական միջոցների հետ։ Ուզում եմ միանգամից ձեզ հենց այդպես պատասխանել։ Այբ դպրոց ընդունվում են միայն ու միայն ընդունելության քննություններով։ Եթե երեխան քննությունը հանձնեց եւ ընդունվեց, անկախ նրանից իր ծնողը ունի գումար կամ չունի, ինքը շարունակելու ուսումը այբ դպրոցում։ Մենք ստեղծել ենք կրթաթոշակային համակարգ եւ կրթաթոշակային հատուկ ֆոնդ ենք ձևավորել, որպեսզի մենք անկախ լինենք ընդհանրապես ծնողների փողերից։ Ես բացարձակապես դա չի հետաքրքրում։ Ուղղակի բարոյական մի սկզբունք կա, որ եթե մարդը վճարունակ է, պետք է վճարի առանց նայել թանկ կրթական պրոցեսի համար։ Այսինքն, եթե ես գնում եմ եւ բարերարներից գումար եմ հավաքում աշակերտների կրթության համար, եթե որևէ մեկը իմանա, որ այդ գումարը գնացել է մի հարուստի երեխայի համար, բնականաբար չի տա այդ գումարը։ Այս է միայն սկզբունքը։ Այսինքն, ինքը բացառապես սոցիալական ծրագիր է։ Այսինքն, մենք ուզում ենք հնարավորություն տալ եւ փնտրում ենք ամբողջ Հայաստանով մեկ այդ երեխաներին, հեռավոր գյուղերից սկսած, որպեսի բերենք եւ այդ կրթությունը տանք։ Եւ երբ որ ասում եմ անվճար, նաեւ իմացեք, որ իրապես անվճար, որովհետեւ երեխան ոչ ուտելու համար է փող տալիս, մի քանի անգամ սնվում է, ոչ տրանսպորտի համար, ոչ ինչ որ, չգիտեմ, վերնաշապիկի կամ չգիտեմ ինչի համար, բացարձակապես անվճար է։ Որովհետեւ գիտեք, անվճարի շատ տարբեր հասկացողություններ կա։ Վերջին հարցը։ Ես կրթություն եմ ստացել սովորական, ոչ Պուշկինի, ոչ Չեխովի, սովորական դպրոցում, եւ կրթություն եմ նաեւ ստացել սովորական Սովետական Հայաստանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում։ Այնուամենայնիվ ես իմ կրթությունից դժգոհ չեմ,
մենք ճիշտ ենք անում, որ ասում ենք, որ խորհրդային կրթությունը վատն էր, իսկ հիմա մենք շատ լավը կստեղծենք, թե ոչ։ Գիտեք, ոչ ոք այդպեսի բան չի ասում, խորհրդային միությունը ունեցել է շատ հզոր կրթական ավանդույթներ, ես այդ խորհրդային միության կարելի ասել լավագույն դպրոցներից մեկի շրջանավարտն եմ, ֆիզմատ դպրոցի շրջանավարտն եմ, եւ այս ծրագրի բոլոր հիմնադիրները գրեթե ավարտել են այդ դպրոցը կամ եղել են կապված այդ դպրոցի հետ։ Եվ մենք արդեն որպես կայացած մարդիկ, երբ հավաքվում էինք իրար հետ եւ ուզում էինք մի բան անել, երկար մտորում էինք ինչ անել, հենց այդ տեղից ծնվեց այդ գաղափարը, որ քանի որ մեր հաջողությունների հիմքում ընկած է եղել սովետական այդ լավ կրթությունը, դրա հնարավորությունը հիմա տանք մենք մեր երեխաներին, ստեղծենք լավագույնը հայ երեխաների համար, գիտակցելով որ 20 տարի, գիտեք, մենք կրթության ոլորտում բան գրեթե առած չլինելով, մենք հայտնվել ենք նախնադարում, թող ներեն ինձ, եթե այս խոսքս մի քիչ կոպիտ է հնչում, այսօր փոփոխությունների արագությունը շատ մեծ է, շատ մեծ։ Մեկ տարվա արագությունը առաջվա 100 տարվա արագությունը ունի, եթե կանգնես տեղումդ կհայտնվես քարե դարում։ Եվ պետք է ուղղակիորեն պետք է ստեղծել այդ ազգային թրիչքի պլատֆորմ, հավաքել բոլոր ուժեղագույն կոմպոնենտները, լավագույն մեթոդոլոգիաները մեկ միասնական համակարգի մեջ։ Ես չեմ ասում, որ ամեն ինչ անմխիթար է, մենք ունենք շատ լավ դեռևս դպրոցներ, եւ մասնավոր, եւ պետական, նույն ֆիզմատ դպրոցը շարունակում է լինել մեր լավագույն դպրոցներից մեկը, եւ հրաշալի կադրեր է առ այսօր տալիս, եւ ունենք դեռևս շատ որակով դպրոցներ, պետք է ամեն ինչ այսպես որակել որպես վատ։ Շնորհակալություն Տեր հայր։ Այդպիսիներ հեռանկարը։ Իմ զրուցակիցներ ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Կհանդիպենք վաղը, տեսյուն։